Ողջույն։ Սիվիլնետի տաղավարում այսօր ես հյուրընկալել եմ Վարան Մկրտիչյանին։ Վարան Մկրտիչյանը Երևանի հանքարդյունաբերության օրենսդրության բարեփոխումների կենտրոնի հասարակական կազմակերպության գործադիր տնօրենն է։ Մենք խոսենք ամուսարից եւ հանքարդյունաբերությունից, հանքարդյունաբերության օրենսդրությունից։ Բարեձեզ, պարոն Մկրտիչյան։ Նախքան օրենսդրությանն անդրադառնալը, ես ուզում եմ ասել հետեւյալը։ Ուրեմն, այսօր ամուսարի շուրջ ակնհայտ լոբինգ է գնում կողմ եւ դեմ, եւ այնքան բացահայտ է դա, այլևս մարդիկ գրեթե կարիք էլ չունեն, այսպես ասեմ, հա, իրենց ասելու ում կողմ են թե դեմ են։ Այդ որ դուք նայում եք այս ամեն ինչ, ինչ որ կատարում է, դուք ինչ եք մտածում ամուսարի հետ կապված, որպես սփյուռքահայ, որպես այս ոլորտի մասնագետ, այդ հանքը պետք է շահագործվի թե ոչ։ Ճիշտ ասած, ամուսարի հանքի նկատմամբ մեզ համար շատ մեծ առավելություն է, որովհետև մենք նկատած ենք, թե ամուսարի հարցը արդեն բարձրապանած է, թե խնդիրներ կան օրենսդրական։ Եվ մենք հիմնական ուզում ենք այդ օրենքների վրա կենտրոնանալ, որպեսզի կարողանանք բարեփոխումներ ներկայացնել։ Չեմ ուզեր ամուսարի խնդրի շուրջ քեզ չպատասխանել, բայց ուզում եմ մեկ բան ասել։ Ամուսարի աշխատանքը մենք ովևէ մեկ ձևով արգելք չունենք նրա նկատմամբ, բայց եթե պետք է աշխատի, պետք է աշխատի ըստ միջազգային լավագույն օրենքների, եւ մենք աշխատում ենք, որ այդ միջազգային լավագույն օրենքները Հայաստանում որդեգրվեն։ Լավ, ինչու պետք է ամուսարը միջազգային լավագույն օրենքների համապատասխան աշխատի, իսկ մյուս մեր մետաղական 20 քանի հանքերը չպիտի այդպես աշխատեն։ Ինչու թեղուտը չպիտի այդպես աշխատի։ Ինչու աղթալան, որի պոչամբարի ջրերը թափվում են դեբետը, ինչու ագարակը, որի չգիտեմ ջրերը թափվում են արաքսը, թե ոչ, ես մասնագետ չեմ, ինչու նույն պահանջները նրանց նկատմամբ չի ձևավորվում, ինչու է ամուսարի նկատմամբ այսքան մեծ հետաքրքրությունը, պատճառը ո՞րն է։ Լավ, կամ պատճառները որոնք են։ Լավ, մեր գազմագերբության գեցվածքը բացատրեմ, մեր օրենքներու բարեփոխումները ովևէ մեկ գազմագերբության կամ ընկերության համար չէ, մենք պիտի առաջարկենք բարեփոխումներ եւ ակնկալանքները այնոնք են, որ բոլոր հանքարդյունաբերության ընկերությունները հետևին այդ օրենքներին։ Իսկ իբրև քաղաքական խնդիրների հետևող իմ գարձիկը դամ, թե ինչի համար ամուսարի խնդիրը ավելի բարձված է, ճիշտ ասած, այն անցիկը, որոնք թեմ են ամուսարին, նույն անցիկն էին, որ ղեկավարային, երբ ժողովուրդը, հանրությունը պատրաստված էր, որ թեղուտի թեմ ցույցեր պատրաստի։ Այնպես որ չսենք, թե ամուսարը բացարիք է, պարզապես ասենք, թե ամուսարը ներգա խնդիր է, և ժողովուրդը ուզում է, որ այս ներգա խնդիրը լուծվի լավ միջոցներով եւ ըստ լավագույն օրենքներով, եւ նրանից հետ անշուշտ բոլոր գազմագերբությունը, բոլոր հանքարդյունաբերության ընկերությունները պետք է հետևին լավագույն օրենքների։ Մենք աշխատում ենք պետության հետ, որ արդեն կարողանանք այդ արդյունքին հասնել։ Հանքարդյունաբերության օրենսդրությունը Հայաստանում ինչպիսին է եւ ինչը պետք է փոխել հատկապես, որովհետև Հայաստանը ի վերջո հավերժ է, մեր պետությունը պիտի հավերժ լինի։ Ես կողմնակից, իհարկե չլինելով, այսպես ասեմ, հա, այսինքն հողը փորել ծախելուն, մեր ընդերքը այսպես բանանելու քայքայելու, ամեն դեպքում նաև ես հասկանում եմ, որ ամեն մի երկիր իր ընդերքը օգտագործում է, որովհետև դա իրենն է։ Հիմա մեր խնդիրը պիտի լինի այդ ընդերքը հնարավորինս իշա Հայաստանի Հանրապետության, իշա Հայաստանի բնության օգտագործելը, ճիշտ է։ Ինչ պետք է անենք մենք այս ուղությամբ։ Ճիշտ ասած, օրենքներ կան, բայց այդ օրենքների շուրջ բավական խնդիրներ կան, որ մեր իրավապանները արդեն բացահայտած են։ Ունենք գազմը 6 հոգուց, որ կփականան Հայաստանի իրավապան մասնակիցներ, ունենք Ավստրալիայից, United Kingdom-ից, Ֆրանսիայից, եւ նայում ենք միջազգային լավագույն օրենքների, այսինքն Ֆրանսիայի, Շվեդիայի օրենքներին նայում ենք, եւ ուզում ենք, որ նրանց հիման վրա
գազմագերբենք եւ ղարքավորենք մեր ներգա իրավիճակը, ներգա օրենքները։ Ուրեմն, հիմնական ասեմ խնդիրները, նախկինում արդոնագիր ստանալը մի քիչ շատ ավելի արդոնագիրը ո՞րն է, դա այն process-ն է, երբ որ որևէ մի ընկերություն գալիս դիմում է, ասում է, այս հասարի տակ կամ այս անտառում օգտակար հանածոկա, ես ուզում եմ սա կորզել շահագործել եւ դրա համար ուզում եմ արտոնագիր։ Դա է։ Այո, այո։ Ուրեմն այդ արտոնագիրի շուրջ մենք ուզում ենք մի քիչ օրենքները խստացնել։ Նկատի առած ենք, որ նախկինում եւ կամ լավ չեն պատրաստված թիմումնակիրները եւ կամ որ պատրաստված են լավ փորձակնության չեն ենթարկված։ Ինչու՞, որտեվ կոռուպցիա է եղել այդտեղ, թե ի՞նչն է, թե վատ մասնագետներ են ունեցել, ի՞նչն է պատճառը հիմնական։ Վստահ եմ, որ այդ երկուքն էլ կարող են պատճառ լինել, բայց ճիշտ ասած կարևորը այն է, որ մենք բարելավենք, ներգայիս նայենք, թե ինչպես պետք է բարելավենք այս ներգա վիճակը։ Ճիշտ ասած կան շատ քիչ մեդաղական հանքեր, որ ներգայիս կորձում ենք։ Մենք իբրև ասք պետք է կարողանանք այս ճշտել, ղարքավորել եւ լավ աշխատել այս ոլորտի մեջ։ Հիմնականում ուզում ենք այդ լիցենզիայի խնդիրը մի քիչ ավելի խստացնել։ Ուզում ենք օգուտ վնաս թադողությունն անել, նախքան որ հանքը կորձի։ Այսինքն, պետք է պետությունը հասկնա, թե այս հանքը ոչ թե մենակ որ այնտեղ մեդաղ կա, այլ միևնույն է, դեն պետք է թադե այդ մեդաղը կամ այդ հանքի կորձը ինչ տեսակի աստեցություն պիտի ունենա փնակչության վրա, փնության վրա։ Եթե այդ աստեցությունը վատ է եւ ընդհանուրին ավելի վատ պիտի լա, քան օգուտ պիտի դա, մենք պետք է ասենք, որ լավ, այս բահին պետք չէ այդ վայրում հանքարդյունաբերություն լինի, կարող է ուրիշ մի վայր, ուրիշ թիմումնակիրը ստանա եւ տեսնենք, թե այդ վայրում ավելի հավանական է, ավելի ընդունելի է, բնության վրա այդքան մեծ աստեցություն չի ունենա, եւ հանքարդյունաբերության ընկերությունը, եթե դարիներով փորձառություն ունի արդեն, կարող է ներգրավել, թե լավ, մենք համանքին էլ գտնենք, աշխատավորների իրավունքներն էլ գտանք, լավ պայմանների դակ կաշխատեն, բնության գողանք, սոցիալական միջոցներով վտանգ չենք հասցնել, առողջապահական վտանգ չենք հասցնել, իսկ եթե այդ պայմաններով աշխատելու է, ավելի լավ է մեր ժողովրդի համար եւ մեր պետության համար։ Ինչ կարծիք եք շմագի մասին, այս շրջակա միջավայրի այդ որ իրականացում են կոնկրետ Ամուսարի դեպքում, ձեր կարծիքով այդ ամենը լավ է իրականացվել, այսպես ասեմ, հա, խղճով է արվել, թե անխիղճ ձևով է այդ եզրակացությունը արվել։ Շմագի եզրակացությունը, թե Իլարդի շմագի եզրակացությունը։ Շմագի եզրակացությունը ես քեզ ասեմ, թե մասնակից չեմ նախ։ Իմ մասնակիտությունը ավելի քաղաքական ռազմավարության հիման վրա է, բայց ես աշխատում եմ, որ գազմը պատրաստեմ, որ իրենք այս ուսումնասիրությունները կատարեն։ Ճիշտ ասած, այնինչ որ ես տեսել եմ, Լիդիանի պատրաստած շմագը ավելի լավ է, քան ուրիշ պատրաստած շմագերի։ Բայց մենք իբրև ժողովուրդ արդեն այս Ամուսարի խնդիրը, որ բարձրեց, ցուցաբերեց, թե ժողովուրդը ավելին գագնգալ է, ավելի գագնգալ է, գագնգալ է, որ այդ շմագը այդքան լավ լինի, որ ովևէ մեկ վատ աստեցություն չլինի բնության վրա։ Այնպես որ ըստ երևույթին, ըստ ժողովրդի գամքին, շմագը պետք է ավելի լավանա, իսկ այս մենակ Ամուսարի կամ Լիդիանի խնդիրը չէ։ Բոլոր հանքավայրերը պետք է մտածեն, թե իրենց շմագը նախկինում, որ ընդունվել է, պետք է ըստ երևույթին նորից քննության ենթարկվի։ Ճիշտ ասած, մեր առաջարկների մասին հարցեցիք նախկինում, մեր առաջարկներեն մեկը այն է, որ երբ որ օրենքները, նոր օրենքները, մեր առաջարկած օրենքները որդեգրվին, բոլոր ներկա հանքակործները իր անցումային ժամկետ ունենան, որու ընթացքին պետք է կարողանան իրենք նորից պատրաստել իրենց նախագիծը, իրենց շմագը, որպեսզի ավելի լավ ղարքավորված աշխատեն։ Ենթադրենք, իմ տպավորությունը այն է, որ Հայաստանի գործող իշխանությունները, մասնավորապես Նիկոլ Փաշինյանը, անկեղծ ասած ես այդ հարցը նրան չեմ տվել, առիթ չեմ ունեցել, բայց զուտ իր ելույթներից եմ այդ ես այդպես այդպիսի եզրահանգման եկել, որ Նիկոլ Փաշինյանը
չի ուզում այդ հանքի շահագործումը, եթե վստահ է լինում, որ որտա վնասը ավելի շատ է քան օգուտը, դրա համար են այսպես կամուկացի մեջ, դրա համար այս LRD-ի հետ այս տեսա կոնֆերանսից հետո ասեց, որ նոր հանգամանքներ են հայտեկել եւ այլն եւ այլն։ Այ եթե դուք որպես այս ոլորտում ներգրավված ման, եթե վարչապետը ձեզ հարցնի, ինչ անեմ, այդ հանքը շահագործենք թե չէ, դուք ինչ կպատասխանեք։ Հասկանում եմ, որ ոչ ու այո չէ այստեղ, սև ու սպիտակ չէ այստեղ, հա, մասնագետների համար գոնե, բնապահպանների համար պարզ է, ոչ է եւ վերջ, շահագործողի համար այո է եւ վերջ, բայց ձեր համար դուք ինչ եք մտածում։ Լավ, մենք հետեւյալ մոդեցում ունենք, որ ինչպես ասեցի, այս խնդիրը բարձապանեց ժողովրդին, որ հիմնական խնդիրներ կա այս ոլորտի մեջ, օրենքի նկատմամբ։ Մենք կարաչարգենք, որ նախ վերակննենք օրենքները, փոփոխության ենթարկենք եւ բոլորի միջոց տանք, որ այդ նոր օրենքներին հետևեն եւ կարողանան նրա համեմատ աշխատել։ Իսկ եթե կարող են այդ նոր օրենքի համեմատ աշխատել, թող աշխատեն, ովևէ մեկ խնդիր չկա։ Վերջապես պետք է հիշենք, որ այս երկիրը մերն է։ Մենք պիտի որոշենք, թե ինչ պիտի ունենք մենք այս բաշարներով։ Կարող ենք բահել, կարող ենք շահագործել, կարող են նախընտրել ուրիշ այլ ոլորտը, օրինակ սփոսաշրջիկները կարող են այդ ոլորտը կարող է զարգանալ այդ շրջանում, այդ որոշումը օգուտ վնասի մեկ բաժին է, օրենքների հզորացման հետ գաբունի, դեսչական մարմնի աշխատելացեվի հետ գաբունի, եթե այս բոլոր ղարկավորումները լինեն եւ լավ թադողություն լինի, այնադեն կարող ենք մենք ասել, որ մենք հզոր բեդության նման նայում ենք մեր օրենքներին, հետևում ենք այդ օրենքներին եւ ժողովրդին իրավունք էլ տալիս են, որ ապրեն հանքիստ իրենց շրջաններում եւ չվտանգվեն վատ աշխատանքից։ Կարող ենք ասել, որ սա նաեւ վստահության խնդիր է, վստահության խնդիր է այդ Լիդիանի նկատմամբ, Հայաստանի իշխանությունների նկատմամբ։ Ինչու եմ ես հարց տալիս, որովհետեւ տեսեք, ճիշտ է, Ամուրսարի հետ կապված հիմա ասում են նախկին իշխանությունները տվել են եւ այն ժամանակ ընդվզում չի եղել, դա մի քիչ այդպես չի, միշտ էլ ընդվզում եղել է, գուցե այդ ձայները չեն լսվել, որ հիմա են լսվում, որովհետեւ Հայաստանն է փոխվել, հա, ի՞նչ եք դուք մտածում այս մասին, վստահության խնդիր էստեղ կա թե չկա։ Ճիշտ ասած, վստահության խնդիր կա այս 30 տարիների ընթացքում, այդ գարավարման բեդության որակը այդպես չի եղել, որ ժողովրդի մեջ վստահություն լինի, մեկ։ Իսկ երկրորդ, մի մեկուգես դարիով ովևէ մեկ մեծ փոփոխության չի գրնար ենթարկվի վստահության արժեքը։ Մենք պետք է ասենք, թե դարիներ շարունակ պետությունը պետք է աշխատի, որ այդ վստահությունը նորից ստեղծի։ Իսկ մեկ բան ասեմ, ներկա պետությունը, այո, նախ ուզում էր այդպես մեկ ձևացնել, թե խնդիր չկա, կամ ժողովուրդը նախկինում չէ ընդվզած, կամ չէ փողոքած, բայց արդեն ըստ երևույթի լսել են ժողովուրդի գամքին, բահանջկներին, եւ նայում են, թե արդյոք ուրիշ միջոց կա այս խնդիրը լուծելու։ Նայում են, որ շմագի նկատմամբ նայում են, նայում են, որ հանրության հետ դեսակցին, ինչպես մեր վարչապետը գնացել էր Չերմուկ, ուզում էր ժողովրդի հետ շփվել, նայել, թադել, չնայած որ այդտեղ ժողովուրդը ընդվզած էր եւ գքորար, գբորար, ասում էին, թե այստեղ հանք պետք չէ լինի, բայց մոդեցման մեկ ձև է եւ կքաչալերեն, որ պետությունը շարնագե ժողովրդի գամքի մտի գնել, ժողովրդի բանջների մտի գնել, որովհետեւ վերջնաբես այս երկիրը ժողովրդին է, ուրիշին չի։ Այդ պարզ է, ես համաձայն եմ, որ ժողովրդի կարծիքը պետք է հաշվի առնել, բայց միշտ չէ, որ ժողովուրդը ճիշտ որոշում է կայացնում։ Եր խնդիրը Ամուսարի հետ կապված չէ, որտեղ պետությունը պետություն է, երբ որ կայացնում է որոշումներ, որոնք կարող են նաև լինել ընդդեմ ընդվզող ժողովրդի։ Կրկնում եմ, սա միայն Ամուսարի դեպքի համար չեմ ասում, սա էլ իրականություն է, որի շատ ճիշտ է, քաղաքական ռազմավարությունը գազմված է երկու բաժիններից, առաջինը քիդական իրականություններից, իսկ երկրորդը ժողովրդի գամքերից։ Երբեմն քիդությունը այդպես մեկ կարող է փածահայտել, որ այստեղ ովևէ մեկ վնաս չկա, բայց միևնույն է, դեմ պետք է ཐադենք, թե ժողովրդի բահանջքը ինչ է։ Ինչու էս հարցը ես դες տվեցի, ես լավ հիշում եմ, իմ տարիք թույլ է տալիս հիշել, Հայաստանի երկու կարևոր
այսպես նշանակությամբ հայ ժողովրդի համար երկու կարևոր այսպես օբյեկտներ, մեկը ատոմակայանը, մեկը նայրիտը, ժողովուրդը ասում էր, որ պիտի փակեք։ Եվ իրավան, բայց երկուսն էլ մեծ վնաս են հասցնում մեզ, եւ քիմիական գործարանը նայրիտը, եւ ատոմակայանը։ Հետո որ մենք փակեցինք, մենք ընկանք այս խավարի մեջ։ Հետո հասկացանք, այդ նույն ժողովուրդը հասկացավ, որ հավանաբար սխալ է, դրա համար է մեզ հարց տալիս։ Դրա համար հավանաբար շատ դժվար է որոշում կայացնողների համար վերջնական եզրահանգման գալ, չէ՞։ Անշուշտ դժվար է, անշուշտ հսկայական խնդիր է, որի հետ որ գխոսեմ, ես ճիշտ ասած ասում եմ, որ բարեփախտաբար ես բեդության մաս չեմ գազմեր, պատասխանատու չես, որոշում կայացած չէ, բայց մենք պատրաստ ենք աշխատելու բեդության հետ, ամեն ձևով մոդեցում ցուցաբերած ենք, պատրաստ ենք մեր ներդրումն էլ տալ, ունենք գազմը, որ իրավապաններով, որոնք կարող են շատ լավ ձևով օրենքները շարադրել, եւ արդեն պատրաստել ենք ընթերքի օրենսգիրքի փարապոխումները, շմագի գիրքի փարապոխումները, դրանք պատրաստ են, արդեն բեդության հետ հանդիպել ենք եւ ուզում ենք ուղղակի փոխանցել նրանց, որովհետեւ նրանք նկատի առնեն, թե այո, ամոսարի խնդիրը այսօր կա, վաղը մի ձևով պիտի լուծվի, չենք գիտեր ինչպես, բայց օրենքները մշտական են եւ նրանք պետք է փոփոխության ենթարկվին։ Զրույցի սկզբում ես մենք խոսեցինք լոբինգի մասին, դեմոկոմ, ովում դեմ է աշխատում, եւ որպեսի մենք լինենք թափանցիկ, մեր դիտողներն էլ իմանան, մտածեն, այ Civilnet-ը ում է հրավիրել, ես ուզում եմ դուք բացահայտեք, ձեզ ով է փող տալիս այդ ձեր կազմակերպությանը, որ նաեւ հասկանալու լինի, թե դուք ում, ես վստահ եմ, որ դուք չեզոք եք աշխատում, աշխատում եք օրենսդրության վրա, բայց նաեւ կուզենայի, թե ով է ձեզ ֆինանսավորում։ Հա, հանքարդյունաբերության օրենսդրության բարեփոխումների գետրոնը նախկինում կոչվում էր հանքարդյունաբերության օրենսդրության բարեփոխումի նախաձեռնություն, որ աշխատում էր ամերիկյան համալսարանում, բայց փողը ստացվել էր Թյուֆենկյան հիմնադրամից։ Այո, Թյուֆենկյան հիմնադրամն է հիմնական այս աշխատանքը հետապնդում, ինքը սոցիալական բարելավումների վրա աշխատի եւ մտածում ենք ես եւ անշուշտ Թյուֆենկյան հաստատության գազմագերբողները, նախաձեռնողները այս աշխատանքին, որ եթե հանքարդյունաբերության օրենքները կարողանանք բարելավել, դրա սոցիալական ազդեցությունը շատ ավելի մեծ պիտի լինի, շատ թրագամ պիտի լինի, այնպես որ հիմնական աշխատանքներից մեկն է այսի Թյուֆենկյան հաստատության։ Թույլ տվեք ասել, որ դուք չեզոք եք հավանաբար։ Ահա, ես անշուշտ։ Այս խնդրի շուրջ հիմնական մենք չեզոք ենք, բոլոր գողմերի հետ ուզում ենք աշխատել, որ լուծումը գտնանք, որ բեդության ինաբաստ լինի։ Հասկանալ եմ, շնորհակալ եմ։ Հիշեցնեմ, որ ես զրուցում էի Վարան Մկրտիչյանի հետ, ով Հայաստանը տեղափոխվել Ավստրալիայից եւ այժմ ղեկավարում է Հանքարդյունաբերության օրենսդրության բարեփոխումների կենտրոն հասարակական կազմակերպությունը, այդ կազմակերպության գործադիր տնօրենն է, մենք խոսում ենք Ամուսարից, հանքարդյունահանությունից եւ օրենսդրությունից, շարունակեք հետեւել Civilnet-ին։